Մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ, իշխանությունները անկախության օրվա նախաշեմին ոչ միայն երթյալ ազատամարտիկների միությանը համագումար անցկացնելու տեղ չհատկացրեցին, այլ բացարձակ անհարգալից վերաբերմունք դրսևորեցին համագումարին ներկա գտնված 1700 պատվիրակ հանդիսացող առաջին գծում կրված ազատամարտիկների նկատմամբ։ Ինչ արած, ամեն ինչ պարզ է, երկիրը նման պարագայում ասում են, որ դուրս է եկել իր զորության ուղուց, և կարող ենք փաստել, որ մինչ այսօր ազատամարտիկների ոտնահարված արժանապատվությունը ոչ թե անցյալի բացթողումներից է գալիս, այլ հենց այս պահին էլ ներկայիս իշխանավորների կողմից նրանց հանդեպ տարվող քաղաքականությունից է։ Քանզի հարգանքը նվիրել երթվյալների նկատմամբ, որոնք դեռ կիսատ պատերազմ ունեն թողած ընդդեմ թշնամուն, բոլորովին կապ չուներ երկրի աղքատիկ բյուջեի և ինչպես իրենք են փաստում օրենքներով թերի ներկայի սահմանադրության հետ։ Ցավալի է, բայց փաստ է, որ այդ ամենը պատերազմում հաղթանակ տարած տղերքի նկատմամբ շատ արագ փոխվեց, այն էլ այն պարագայում, երբ երկրի առաջին դեմքը մեր միջից էր։ Իսկ ստեղծված երթվյալ ազատամարտիկների հզոր կառույցն էլ երկրի անվտագության զինվորի և մեր ժողովրդի կողքին լինելու փաստով է արձանագրվում։ Հասկանում ենք, որ հայրենիք ունենալու իրավունքը բոլորին չի տրված, այն պետք է վաստակել, և այդ վաստակի մեջ կան միայն նրանք, որոնց արյունն է թափվել մեր հողի վրա և որոնք կարողանում են ապրել մեր ժողովրդի ցավով ու հոգսերով։ Այսօր շատերը հայրենի հողը դիտարկում եք ձեզ համար որպես վաղաժամ հաշիվների անկյուն, իսկ երկրի համար իրենց կյանքը չխնայած կռված տղաներին ու նրանց ընտանիքներին դարձրել եք օտար իրենց իսկ այրան վաստակած անկախ հայրենի երկրում։ Շնորհակալություն։